Հայ երաշտարվեստի ակունքներ տանող ու սիրտ շոյող հայտնի ու սիրելի կատարումներով Գյումրիի ժողգործիքների պետական նվագախմբի հետ առաջին անգամ համերգասրահի բեմում էր ազգային երգիչ Վահե Համբարձումյանը։ Աշուղական, ժողովրդական երգերի կատարող Վահե Համբարձումյանի երգացանկը հատընտիրներից մեկն էր։ Հայկական ժողովրդական, գեղչկական աշուղական, հոգևոր և կոմպոզիտորական երաժշտությունից մինչև կատակերգեր ու հորովել։ Ավանդական երգարվեստն իր մաքուր ձայնի ու ճիշտ մեղեդիների միաձուլմամբ ունկնդրողին մոտեցրեց ազգային երգի ակունքներին։ Գյումրիի ժողովրդական գործիքների նվագախմբի հետ առաջին համագործակցություններ եւ առաջին մենահամերգին երիտասարդ կատարողը անչափելի հուզմունքով, բայց միևնույն ժամանակ մեծ ոգևորությամբ էր պատրաստվել։ Նվագախմբից ստացած շունչն ու իրեն ձայնակցող հանդիսատեսը էլ ավելի էին ստիպում պատասխանատվությամբ մոտենալ բոլոր կատարումներին։ Ծրագիրը, որ անցկացվում է ակունքներ խորագրով, շատ իրականում շատ կարևոր գործ է արվում, որովհետև մեր այն մշակութային արժեքները, որ մենք ունենք, մեր այն երգերը, որ ունենք, շատ մշակութային թանկագին գոհարներ են ու շատ կարևոր է դրանք պահպանել։ Ես էլ ուրախ եմ, որ կազմում եմ այս նախագծի մի մասնիկը։ Հայրենասիրական երգերի ոգեշնչումով ազգային երգարվեստում առաջին քայլերը Վահեն արել է Կուսան Հայկազունու խմբում, վարպետաց դասեր անցել Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Արսեն Գրիգորյանի մոտ, իսկ հայտնիության ճանապարհը իր համար հարթել է Շանթ հեռուստաընկերության ազգային երգիչ նախագիծը։ Այսօր մեր շատ երգիչներ լսելի լինելու, հայտնի դառնալու այդ խնդիրը միշտ ունենում են, ու Շանթ հեռուստաընկերությունը, մասնավորապես ազգային երգիչը, շատ կարևոր էսպես այդ ամեն ինչի նպատակողված գործ է անում, ու շատ ուրախ եմ, որ այդ ամեն ինչի մի մասնիկն եմ կազմում եմ, ու իրականում այդ նախագիծը ինձ իմ համար շատ շրջադարձային ու կարևոր դեր ունեցավ։ Ժողովրդիքների պետական նվագախմբի ակունքներ նախագծին երկարվեստում ճանաչված շատ վարպետ կատարողներ են մասնակցել, որոնց մշակութային նվիրվածության և պահպանության կրողներն այսօր Վահեի նման երիտասարդներն են։ Երիտասարդը, երբ ունկնդրում է երիտասարդին, սա նույնպես շատ հետաքրքիր է, որովհետև այո, կարող է հմուտ և վարպետորեն կատարել այն ստեղծագործությունները, որի ժառանգորդը ինքն է։ Ակունքներ նախագծի կարևոր նպատակադրումն է ազգային երգը տարածել և լսելի դարձնել սերնդին նորովի։ Կրթական բաղադրիչով էր պայմանավորված հանդիսատեսի շարքերում պատանի ու ընկնդիրների ներկայությունը։ Համերգը շատ հետաքրքիր էր, ես այդ համերգից շատ բաներ սովորեցի։ Իմ կարծիքով Վահեի կատարումները լավն են, քանի որ գրագետ է կատարում, լավ է կատարում իր երգը ու ապրում է երգը։ Որպես հանդիսատես շատ լիցքավորված եմ մեր հայկական երգով, քանի որ մեր թե Վահեի համերգը, թե բոլոր մեր համերգները, որոնք որ տեղի ունեցել ժողովրդիքներում, մարդկանց տարածել են մեր մշակույթը, մեր երգը, մեր արվեստը։ Լսարանը շատ հատուկ ընդդրված է, թիրախային լսարան ունենք և այո, երեխաները դպրոցական տարիքի ամենատարբեր կրթօջախներից հրավիրված տեղում սկսում են կատարել, ոչ միայն ունկնդրել, այլ իրենք մասնակից կատարողներ են Կարեն Մայելյանի և Ջեմա Քաղցրիկյանի միջոցով, նրանց օգնությամբ կարողանում են հաղորդակցվել և այո, սովորել, ուսանել այդ կարևոր ավանդական երգերը։ Հանդիսատեսի շարքերից երգչին ոգևորում էին նաև իր հետ Գյումրի եկած ընտանիքի անդամները։ Վահեի հետ հավասար նաև քույրն էր հուզված, առաջին մենահամերգն էր, իսկ ամեն մի կատարումից ուրախանում ու հպարտանում էր։ Միշտ իր համերգներին իր հետ հավասար հուզվում եմ, հուզմունքի հետ մեկտեղ շատ հպարտ եմ, մեծ հպարտությամբ եմ լսում երգերը,
ամեն համերգին հուզմունքը գնալով ավելի ամեծանում իր պրոֆեսիոնալության հետ։ Ժողովրդիկների պետական նվագախմբի ակունքներ նախագիծը արդեն 3-րդ տարին է այս համերգասրահի բեմը վերածել է համագործակցության հաշտակի։ Այն երաժիշտ կատարողների համար, որոնք հայ երգի արժեքները հանրայնացնում են նաև Հայաստանի սահմաններից դուրս։ Ազգային ոչ նյութական մշակութային ժառանգություն, հայկական մաքուր երգի երաժշտությունը ակունքներ նախագծի շրջանակներում դեռ հնչելու է։ Շանթ Հարուստանյան, Horizon